տևանքի մասին է խոսքը։ Իրավական, իրավական որոշակի հարցերին ավելի մեծ ուշադրություն դարձնելու առումով, օրինակ, այսօր դատարանը ճիշտ որոշում կայացրեց, օրինակ, ներկայացուցիչ լիազոր ներկայացուցիչ կարգավիճակ տալու մասով, ճիշտ է, հետագա մասով այլ որոշում ներկայացրեց, ինչի է սա կարևոր, մեր համար երկու կարևոր բան կա, առաջինը, մենք քանի որ միանշանակ մոտեցում ունենք, որ սա առաջին քաղաքական դատավարությունն է եւ երկրորդ անհիմն մեղադրանք է եւ մենք միանշանակ գնում ենք արդարացման ճանապարհով, մեր համար կարևորը որ չլինեն դատավարության ընթացքում այնպիսի խախտումներ, որոնք հետագայում մեր կողմից ակնկալվող արդարացման դատականակը կարող են վտանգի ենթարկել, եւ այսպիսի հարցերը կարող են այդպիսի լինել, օրինակ, կան ասել մենք այլ այսպես մեծ հնարավորություն չի տրվել օրենքը խախտել, խոսքը ասել օրինակ դժոխ կողմին է վերաբերվում, եւ այս տրամաբանությամբ են մեր հիմնավորումները, որոնք դժոխ կողմի հետ օրինակ կապված մենք ներկայացնում ենք։ Դատարանը այս մի հարցով ես դրական գնահատեցի, հիմա բացասական ասեմ, անտրամաբանական կարծում եմ որոշում կայացրեց, որևէ կերպ չի հիմնավորված, այո, մյուս դժողի օրինական ներկայացուցչին ուստեության դադարեցրեց տրամասնակցությունը, տիկին Գալինայի մասին է խոսքը, սակայն բուն դժողը մնաց դատավարություն, հիմա վաղը մյուսօր կարող է ինչ-որ մեկը որպես քաղաքացիական իրավունքի տրամաբանությամբ, չգիտեմ, հայտնվել և խնդրել, որ նա պետք է սկզբանե ներգրաված լինել որպես ինքը օրինական ներկայացուցիչ տվյալ կազմակերպության, և քանի որ դա չի կատարվել, նրա իրավունքները խախտվել են։ Այսինքն մեր այս փաստարկները պայմանավորված են այն հանգամանքով, որ մենք մեր իսկ շահերից ելնելով ցանկանում ենք ցույց տալ սրա օրինական կողմը։ Քաղաքական դատավարություն է սա, բոլորս էլ կարծում եմ հասկանում ենք, հանրությունը հասկանում է, այո, այս հրապարակայնությունը այդ կարևոր գործառույթը իրականացնում է, միջազգային զեկույցներ են հրապարակվում, որոնք որ լուրջ հետընթաց են ցույց տալիս արդարադատության ոլորտում, և այո, Արմեն Աշոտյանը այսօր շատ կարևոր միտք հայտնեց, որ այս դատավարությունը կարևոր դեր ունի այս զեկույցների ձևավորման հարցում, որովհետև եթե այս պահին 3-4 շատ հնչեղ դատավարություններ կան մեր երկրում, դրանցից մեկը Արմեն Աշոտյանի դատավարությունն է, որը իրավերություն շատ ուրիշների բավական տևական է, և արդեն քանի ամիսը, 5-6 ամիսը մենք դեռ նախնական դատալուսումների ենթադրում եմ կեսերին ենք հասել նախնական դատալուսումների, շատ այլ գործերով նախնական դատալուսումները, որ այստեղ 6-7 նիստը, ինչ 6-7, նույնիսկ ավել, մոտարապես 10 նիստ երևի թե նախնական դատալուսումների փուլն է, շատ այլ գործերով այն կարող է տևել 2 ժամ, 1 նիստով կարող է ավարտվել։ Ուզում եմ ասել, որ այս դատավարության դերը շատ մեծ է, նաև Հայաստանի ընդհանրապես արդարադատության վերաբերյալ գնահատականներ տալու հարցում։ Ես ինքս նկատեցի, որ դատավորը փորձում էր ինչ-որ հիմնավորումներ ներկայացնել, օրինակ նույն դատական դեպարտամենտի հետ միջնորդությունը մեր, այո, միջնորդությունը հիմնավորելու հետ կապված, մենք պետք է նայենք, տեսնենք, օրինակ, արդյոք դատավորի կողմից բանավոր, տեսեք, ասես, ես ինչ-որ բաներ եմ ասել, բանավոր դեռ թուղթը չէ ուղարկել, բանավոր եմ ասել, այ երևի դատական դեպարտամենտը այդին բանավոր ասածներին մի դեռ մենք սուգենք, տեսնում ենք, ուսուցիչ իսկապես ճիշտ է, բանավոր այդ միտքը ասել է, մենք չենք հիշում նման բան, որ այդ միտքը բանավոր ասած լինի, որը բառացիորեն դատական ակտից մեջ բերել էր, գրավոր դատական ակտից մեջ բերել էր դատական դեպարտամենտը, բայց մենք սուգենք, այսպես որևէ խնդիր այստեղ չկա։ Կարևոր է այն, որ մենք կարծում եմ այս դատավարությունն էլ դրա մասին էր, առաջին մեր հստակ մոտեցումը ցույց տվեցին, օրինականությունը ապահովելով հարցում եւ մեր նախանձախ ընտրությունը այս հարցում, եւ երկրորդ հերթական անգամ քաղաքական բնույթը Արմեն Աշոտյանի նկատմամբ մեղադրանքի հիմնավորվեց, հատկապես երբ մենք մտածում ու խոսում ենք, մարդիկ էլ լսում են դժողի հետ կապված հարցերի պատասխանը, տեսեք, օրինակ Արմեն Աշոտյանը նախորդ դատական նիստին ինչ էր ասում, ասում էր դժողները սովորաբար շահագրգռված են լինում, գալիս են, պնդում են, այսօր մենք տեսանք այն մյուս դժողը Երևանի բժշկական համալսարանի համալսարանը, այո, եկեք, ավելի ազոր ներկայացուցիչը, ու սկզբից օրինական ներկայացուցիչը, հետո վերափոխվեց քարքարիչակը եւ ասաց, որ դատարանից խնդրում է թույլտվություն չգալ դատական նիստին։ Անցյալ անգամվա Աշոտյանի մտքի հետ որ համադրում ենք, մեկին մեկ բռնում է, այսինքն Աշոտյանը ինչ էր ասում, որ մենք չունենք այստեղ
բարձ դասական առումով դժոխք, դժոխք, որ իսկապես իր իրավունքների պաշտպանության հարցում նախանձախնդիր է, ինչու, որովհետև մենք ուղղակի չունենք այստեղ վնաս։ Բժշկական համալսարանում հասով փառավելի ես, երբ բժշկական համալսարանը ուղղակի այս գործարքի անշարժ դուք ձեռք բերելու արդյունքում մեծ օգուտ է ստացել այս ոչ վնաս։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ 160 թեմի հարգելի հետևողներ,